Ուրեմն բարև ժողովուրդ ջան, ավելի ճիշտ այսօր բարև եմ տվել, ուղղակի իմ բարևը տեղ չի հասել։ Պատճառը այն է, որ ես ինչքան սթրիմ եմ անում, ուղղակի իմ սթրիմները փչանում են, ինչ ծրագրով ես անում եմ։ Ես ելել եմ ընդդեմ մի սթրիմ, դուք իհարկե տեսել եք, որ ես Դե Բրույնեին առնում եմ, ու տան իմ սթրիմը վերջանում է, դուք չեք տեսել, որ Դե Բրույնեն եկել է իմ սաստավ։ Ու հաջորդ անգամ ես խաղացել եմ Բարսելոնայի դեմ, որը էլի ցույց չի տվել դա։ Օպա, խաղացող են ուզում մեր թիմից Տորիենտես։ Տնակ իրան խաղացնում ենք, թե չէ։ Սենց վիդեոներով ես ամեն ինչը կսկսեմ, մինչևը գնամ ոնց եմ սա դզում։ Դզում։ Չէ, ես իրան չեմ խաղացնում, ինքս ամենները մա ու եկեք դրա համար իրան ծախենք։ Как раз մեզ փող էլ պետք էր։ Եղաշան։ Եվ դե, կտամ Նապոլիին, ճիշտ է, Լաս Պալմասը 32 միլիոնով է ասում, բայց սախտիկները քիչ, այսինքն, որ սախտիկները քիչ է, նշանակում է կարող է զամեն պահել իրան։ Հիմա ես կտամ Նապոլիին, Նապոլիի սախտերը ավելի բարձր է։ Վերջ Տորիենտեսը, նու, հələ որ չգիտեմ գնաց թե չէ, բայց չէ, չի գնացել հələ որ, բայց տենանք գնաց, էս մի օրը գնացել է, Տորիենտեսը գնաց Նապոլիից է։ Բայց ինչ Նապոլին Տորիենտես առավ այդքան խաղացող կար։ Մի հատ տրենիրովկա անենք, ինչքան է որ տխուր եմ, որ չի ստացվում, որ սթրիմները ինչով է անում եմ, բայց դե հիմա այդ է։ Էս վիդեո կնկարեմ, մինչև տեսնենք ինչ է լինում։ Կկարողանամ դզել, նորից սթրիմներ կանենք։ Օ, եկեք, գիտեք, կանք Մխիթարյան մենք առնենք, անկեղծ։ Եկեք Մխիթարյան։ Տեսնենք իրան, ինքը 85 է իր առեց, ինքը Ատալանտա է գնացել։ Ու 6 միլիոն է, դի շատ լավ է։ Օ։ Ա, օքեյ, ինքը որ գնացել է Ատալանտա, էլ Ատալանտա ես չեմ կարող առնել, մենակ սենց։ Օքեյ։ Մետ ինչ չդզեց։ Բայց լավ, ոչինչ։ Եկեք հələ օրերը փոխենք։ Տեսնենք էլ ինչ ան։ Գոնե մի խաղացող էլ ուզեն, լավ բարձր կեղնի ու մեր փողերով ու կարանք նորմալ ոսկե խաղացող առնենք։ Տրենիրովկան անպայման անում ենք։ Подождите։ Դե չեմ ջոգում, խաղ չի գցեմ, ու չի ուզում խաղ տալ ես։ Вообще խաղի չի գցեմ։ Հա, ես որ հենց նոր անում էի Բարսելոնան կրեց գավաթը։ Բարսելոնան տեղը Ռեալը 17, ես 18։ Դե ես նոր եկա այստեղ, դրա համար ասենց ցած էր։ Խաղ չի ուզում մեզ սկսի։ Вообще էլի եմ որ։ Ահա, էլի եմ խաղացող ուզում։ Չէ, ուրիշ բան ասեմ։ Օքեյ, ես էլ տվինք։ Всё, խաղակցեմ մեզ Ռայո Վալեկանո։ Օքեյ։ Շատ լավ է, որ մեր թիմում ամեն ինչ շատ լավ է, սենց ասած։ Հելանք խաղ, հուսով եմ կհաղթենք։ XBet Gaming-ը հենց հիմա անում է սթրիմ, ես հենց նոր իր հետ էի անում, որը փչացավ, չգիտեմ ինչի, ես էլի ուրիշ ծրագրով էի հենց որ անեմ ու իմ ծրագրով ես անում եմ սթրիմներս, ուղղակի չգիտեմ ինչ ան։ Այս Mobizen կայքով հենց, բայց կներեք, եթե հենց այս Mobizen կայքով կարենայինք սթրիմ մտնեինք, ահա որ ես ուրախ կլինեմ, որովհետև այս Mobizen կայքը ահա որ լավն է ու չի սենց վիդեոյի կես ծանր։ Ես ստենամ մինչև կփորձեմ դզեմ էդի։ Բայց շատ վատ է, անկեղծ, որ սթրիմեր չեմ կարող անում, սթրիմները ահա որ կայֆ է անցնում։ Օ, ես ինչ սիրում։ որ կուպոն էդ ինձ սիրուն պաս տվեց, լուրջ եմ ասում։ Եկեք, սի դնենք, հա, Давай, ось ինձ սիրուն պաս է ինձ տալիս, պնամ շտանգը, ու գոլ, ձեկ։ Եկ եղավ գոլ տվեց։ Դե Բրյունեն էլ է լավ խաղում, Դե Բրյունեին մենք չենք տալի անցած սթրիմում։ Ովքեր չեն տեսել, կարան գնան տեսնեն, մեկը մի կես ժամ ա եղել, որովհետև էլի եմ ասել, կեսից անջատվել ա, չգիտեմ ինչի։ Եվ գոլ, 2-0։ Ի՞նչ բան, չգիտեի անկեղծ ինչպես կարում է խաղը։ Լավ։ Ու 2-0 տվել ենք Ռայո Վալեկանոյին։ Давай երրորդը։ Երրորդը, давай։ Ա, չէ, դա։ Ա, չէ, գոլ։ Լավ, լավ։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին, մենք շուտ պետք է հասնենք 100 բաժանորդ ու մի խաղ դուք գալու։ Ու մի խաղ, տենց ասած, էլի, ընդհանրապես երկու խաղ։ Ну, ստե, չէ, ամեն չենք անում։ Անկեղծ չենք։ Էն ինչ անում։ Էդ ինչ եղավ։ Լավ։ Էսի կկրենք ու տենանք 18-րդ տեղից, որ տեղ ենք բարձրանում։ Չնայած կարող եմ ինտերնալ մնալ, ոնց էլ կարող լինի։ Բայց դեռ ծովեմ կբարձրանանք։ Եվ անկյունային ենք քաշում ու շտանգը, երկրորդ շտանգ են ենք ուժը տալիս։ Մի խաղի մեջ, վրայի մեջ ա, վրայի մեջ ա մտել։ Հա, այս խաղը տուպոյ է պրոստը։ Իհարկե շատ հավես կլիներ, որ Soccer Manager խաղաց մենք սկսեինք սթրիմներով, բայց գոլ է։ Բայց մի չի, չեմ, չի, այնտեղ չի լինի։ Բայց կերեցինք զարթվեց մի խաղը։ 2-1, всё։ Բարձավ խաղը։ Ժողովուրդ ջան, ես ունեմ նաև TikTok, եթե ուզում եք TikTok-ով մենք էլի էֆիրի մեջ մտնենք, գրեք կոմենտները, անպայման կանենք ու շատ հետաքրքիր ժամանակ կանցնի։ Իհարկե TikTok-ով խաղ չենք խաղա, ավելի հետաքրքիր բան կանենք։ Եվ ստեղ Մալյորկան 2-1 կրել է Ալավեսին, 3-0 Էիբարը Միրանդեսին, Բուրգոսը 3-1։ Յանին բան եմ էլի ջուրում եմ։ Ահա, անկապ կարթն է։ Եվ ստեղ, օքեյ։ Օ, 5-րդ տեղ։ 18-րդ տեղից ո՞նց կային միանգամից 5-րդ տեղ իջնենք։ Հելնենք, ասում եմ, իջնենք։ Ռեալը ո՞ւր է։ Բարսան 8-րդ տեղն է, Ատլետիկոն 7-ը։ Ռեալը երկրորդ տեղ է հելել, մոլոդեց։ Բայց այն որ մի, հա, մեկ էլ մենք մի բան հասկացանք, որ եթե մի թիմից ոսկի, մի թիմ խաղացող ընտանամ, այդ խաղացողին մենակ կարան ոսկիով բերեն ու հաղորդենք ոսկիով։ Էդի վատ ա։ Որովհետև ես մի Ատալանտային 170 ոսկի 100% չեմ տա, ընդամենը մի հատ, ընդամենը Մխիթարյանի համար։ Համարյա ռեյտինգը 86 էր вообще Մխիթարյանի գնաց այնտեղ, այդ ոնց։ Ա, ես ասի Օյարզաբալին ուզում են լուրջ եմ ասում։ Ես Օյարզաբալին խաղացնում եմ, ինչ էր ուզում։ Եկեք։ Ինչ է, ընդհանրապես կամանդը լավն է։ Բայց այդ շատ վատ է, որ Մխիթարյանը գնացել է Ատալանտա, մենք չենք կարող այդ թիմից մենք մի У вас վայրկյան։ уже есть приложение Тему. Ժողովուրդ ջան, շարունակում ենք, ռեկլամ էր բերել, դրա համար պաուզա տվեցի, եկեք տնանք ինչ կանենք Ատլետիկ կլուբին։ Օրինակ, նայեք մի, մենք Դե Բրույնեին առել ենք, այսինքն մեր մոտից Դե Բրույնեին մենակ կարան առնել ոսկիով, որը շատ լավ է։ Մի 500 ոսկի տան, նոր Դե Բրույնեին տան։ Ահա որ լավ կեղնի։ Կեղնի։ Սիթին չի մոտ է։ Հա, ժողովուրդ ջան, մեզ միացել է նաև Xbet Gaming-ը։ Որը որ հենց նոր սթրիմի մեջ էր։ Անգարտեց։ Հա, ոչ չկա որ կորել։ Եկեք տենանք ինչ կլինի։ Լոպես։ Կարան գոլ տան, գոլ։ Օյարզաբալը խփեց։ Վայրկյան, ժողովուրդ ջան։ Համար ասում էի, բա որ։ Ժողովուրդ ջան, դե շարունակում ենք էլի, դավայ։ Մեծ 0 կրում ենք, եսի 100% կրի դենք։ Եվ տեղ բարձր գնաց։ Ու առաջի խաղակեսը վերջացավ։ Երգ է երգում, ժողովուրդ ջան։ Քամի, քամի, ինձ մորս կտանի, 2021 թվականի մանկական Եվրատեսիլի հաղթած երգն է, հա, մենք ենք հաղթել։ Եթե չեք տեսել, մտեք YouTube, գրեք Մալենա, քամի, քամի կբերի։ Մի քիչ սենց շեղինք էլի ալեն թեմայից։ Չէ, գոլ, շեղեցին գոլ կերան։ Մալադե։ Կուրուզետան գոլ խփել։ Մի վայրկյան։ Շարունակում ենք, ժողովուրդ ջան։ Կներեք ես շուխուրը համար։ X-Bet-ն է, էլի։ Կրում ես թե կրում։ 1-1 է։ Ոնց Ատլետիկ 1-1 է։ Բիլբաո դեմ է։ Ատլետիկ Բիլբաո, Ատլետիկ կլուբի դեմ է։ Բիլբաո է, եկե։ Արելով մոտ էր։ Հուսով եմ կկրենք, ընդամենը մի գոլ մնաց։ Մի գոլ խփում ենք, կրում ենք։ Ալեն, Դավայ։ Հումոր անեմ, հուսով եմ չես նեղվի։ Հենց կրեցիր պարտքեր ջրենը։ Հա՞։ Հենց կրեցիր տվածը բան, տվածը սաղ փողերը ջրենը, պարտքեր ջրենը։ Ինչ ես խոսում։ Ինչ պարտ։ Նե, հումորը չի ջրում է։ Արեք հումոր եմ անում։ Չէ, սի 1-1 բարձավ հաստատ։ Չէ, այ կարող է գոլ խփեն։ Չտեն խփի։ Րոպեին։ Չեն խփելու։ Ուй, լավն է, լավն է, չէ։ Ասա չէ, Բարձր չեն գնաց։ խփելու։ Ասա չէ, չեն խփելու։ Եթե X-Bet-ը մի բան ասում է, ուրեմն գիտի ինչ հումոր է ասում։ Ու ճիշտ է եղնում դի ասացը։ Հենց որ Ալեն Գեյմինգ поздравляет и նիչյա խաղալ։ Մենակ ես սի անպայման պետք է դզենք, որ կարողանամ սթրիմներ անեմ։ Պետք է դզենք անպայման էդի։ 1-1 եղավ։ Դավայ։ Դե X-Bet-ը ասում էր ինչ որ տեղով, ինչ որ 52 ոսկի էր տվել իրան։ Երկու ոսկի ունեի, 50-ն եմ վեկալը, 52 ընդհանուր ունեի։ Հեսա ցույց տամ տեղը։ Նե, այս Որտեղ։ ես մտնում եմ, 50 50 ոսկի ստացար։ Այստեղ 250 կա։ Իր 500։ Բա։ Դզե։ Սա էլ լավ բան։ Քթա։ 65 ոսկի ունեմ։ Ուղ դզե։ Օյարզաբալին ուզում եմ։ Չէ, ուրիշ բան էր։ Բախտը բերել։ Չէ, չէ, է տալու։ Կարա էր դա այստեղ ուրիշ նապարներ, լիքը փող ու լիքը ոսկի ունես։ Ճիշտ է։ Մունոս։ Ա, տրավմա է ստացել ոնց որ։ Հա։ Ով վնասված է, էլի։ Բանա, ոնց ա, գնանք մի թմար խաղացող առ, որ թիմդ ուժեղանալով։ Ոսկիով։ Հա։ Ոսկիով չէ, համ փողով, համ ոսկիով, երկուսում մեկում։ Փողը 30 միլիոն ունեմ, ինչ առնեմ 30 միլիոնը։ Ոսկի մխոն։ Ոնց մեմ Մխիթարյան ինչի թողով։ Հա։ Ինչքան պետք է ասեմ, էլի որ։ Բարելա։ Բարելան ցպ է, ցպ պետք չի։ Չէ։ Բան, Էմիլիանո։ Արա Էմիլիանո։ Մի փորձ Էմիլիանոն։ Ինչի նա։ Եթե լավ լինի, թիմը Սպաս մի վայրկյան, վրա տալս, ով է։ Վրա տալս, 83, հա, օքեյ։ Մի վայրկյան, չէ, եկեք սենց անենք։ Տրանսֆեր երևի, հա, ստեղ։ Ու պոզիցիան դնենք վրատար։ Պոիսկ։ Եկեք տնանք ինչ վրատարներ կան։ Ալիսոնն ա առաջ տեղով 21 միլիոն, Կորտուա 34 միլիոն, Մանուել Նոյեր 6 միլիոն։ Մանուել կարող ես մի հատ նորմալ խաղացող բերես։ Կորտուա մտր այ։ Մանուել Նոյեր 6 միլիոն։ Ոնց է մի հատ նորմալ խաղացող ես կամ թիմդ բերես։ Մանուել Նոյեր։ Վախի դեմք չկա։ Իրանք պետք է ինձ ասեն, խի դեմք չկա։ Մանուել Նոյեր։ Հաստատ ես են Նոյերն է։ Էդերսոն։ Հələ, թանկա։ Տեր Շտեգեն։ 8 միլիոն Յան Սոմեր։ Լա փորձի։ Մի վայրկյան։ Դոննարումմա, չէ, քորչոս։ Սոմերը լավն է, լա մի հատ փորձի։ Դե դեմքը ցույց չտվեց, վсё։ Всё, լավն է։ Դե մի վայրկյան, մի վայրկյան։ Էմիլիանո կա, 25 միլիոն, շատ վատ է։ Մանուել Նոյերի դեմքը։ Խի չկա, ուզում եմ ջոջում։ Յան Օբլակ կա 28 միլիոնով։ Ուզում եմ առնեմ։ Դե մեկ չէ փոխվակեմ, բան կառնեմ Յան Օբլակ։ Ոչ։ Չեզնի։ Այդ ինքը ցածր է։ Արի բան, в общем, ես մեկ քիչ փոխվակեմ, գնամ, վնասվածք է ստացել։ Այսինքն խաղում եմ, որ վնասվածք չստանամ։ Տրենիրովկի վախտ է ստացել։ Տես բաներ էլ անում։ Չես տեսել ոնց ա Ռուդիգերը Էնդրիկին խփում տրենիրովկի վախտ Ես բան անում վնասվածք։ Ինձ ԼՎ-ի ա պետք։ ԼՎ, ԼԶ։ Դիրքերը նայ դա։ Այդ ձևի դիրքերը նայ։ Այս ա մեկ փոխվակեմ, անպայման ԼՎ կառնեմ։ ԼՎ 20 միլիոնով բանով է կա։ Դեմբելե կա։ Վինիսիուս իհարկե։ Ես է։ Ոնց սթրիմը տնգով։ Սթրիմը տնգով։ Արդեն 3 ժամ է նկարել եմ։ Նոր պայմ է տնգով։ Իմ մոտ կարող է պրոստը ուժ բերես, որ խույցերի մեջ է։ Մենակ ես մի խաղ կրենք։ Նոր գիտես ինչ էր։ 18-րդ տեղը մեր Ռեալ Սոսիեդադով Լա Լիգայում։ Հա։ Հենց մի հատ կրեցի հելը 5-րդ տեղ։ Ես բանով Օլիմպիկ Մարսելը 4-րդ տեղն եմ Սևիան։ Ես կոնկրետ էս բան չգիտեմ, ինչա նոր արեցի, չտեսա, որ որտեղ ինչա կամ հելա։ Ես մի 4-րդ տեղն եմ։ Լիգա 1-ը։ Ուստով ենք Ալավեսին կկրենք։ Ալավեսին։ Ալավես ով է որ չկրես է։ Դա Ատլետիկ Բիլբաոին չկրեցի, Ալավեսին ով եմ ինքը։ Բայց այդքան լավը չի։ Ցտեսություն ժողովուրդ։ Գնաց X-Bet-ը։ TikTok-ով մենք էլի շուտով կանենք եֆիր անպայման։ Վայ, մի վայրկյան։ Ժողովուրդ ջան, կնայեք մի քիչ դադարի համար, ոնց որ թե ինձ նոր խաղից դուք սկսես, ոնց որ թե մեր խաղը, նու, դժվար հաշված է լի, որովհետև, օ, խաղը ուզում եմ։ Մեր խաղը դժվար հաշված է լինի, որովհետև հենց նոր ես զանգի պատասխանեցի, ինձ ուղղակի խաղից դուք սկսես։ Եկեք Տրաորեն ես խաղացնում եմ, բայց իրա փոխարեն ով կարա գա։ Կարա։ Չէ, շատ չի կարա այդ կողմ խաղա։ Ա, օքեյ, նեցա։ Օ, պապը էլ ա վնասվածք ստացել։ Դրա փոխարեն ում գցենք։ Իրա փոխարեն ում կարող գցենք։ որոշում ենք մի էլի խաղամ, բայց մի վայրկյան։ Ժողովուրդ ջան, շարունակում ենք, կնայեք երկար դադարի համար։ Ուրեմն ես հենց նոր ծախեցի իմ թիմի Պզեին, Տրաորեին, իսկ մի ուզում են Կուբոյին։ Կուբոյին, Կուբոն 36 միլիոն է իր գինը, իսկ իրեն ուզում են 51 միլիոնով։ Եկեք մենք տենանք ինչ պավներ կան, եթե լինի ծախենք մեծ հաճույքով։ Բայց դե տենանք ինչ ՊՎ կա։ ՊՎ ՆՊ, հա։ ՊՎ։ Поиск։ Սալահ կա։ Օպպո, Սալահ կարանք առնենք։ Եթե թողի։ Ես թվում եմ թողի։ 12 վան։ 47 միլիոն։ 51 միլիոն, քանի որ ես ստանատեմ, ահա որ լավ է Սալահը։ Սիթին ամենաշատը գին առաջարկեմ, ես չգիտեմ ինչ կն առաջարկեմ, բայց օքեյ, ստե կա Գրիզման, Վիրց, Լեոնը կթողի, բայց Լեոնը Մեսի։ Չէ, ոսկի ով է։ Դժվար էլի թողել փաստը դրա համար։ Բայց ես բարձր ռեյտինգ անի, դե Սալահն է, կա Վիրցը, բայց օй։ Մերսի։ 94 միլիոն։ Լավ, եկեք անկեղծ ծախենք։ Ծախենք, չէ, ժողովուրդ։ Նիկո Վիլյամս, բայց դե չէ, անկեղծ եկեք ծախենք, գինն է մեսը մի քիչ կբարձրացնենք ու 54 միլիոնով Ռեալ Մադրիդին ենք տալիս։ Ռեալը առավ մեզնից Կուբոյին։ Ու գնաց, Կուբոն գնաց, Կուբոն Ռեալից է այսուհետ։ Ահա որ հետաքրքիր վիդեոներ է, ժողովուրդ։ Այս Soccer Manager-ը ահա որ շատ լավ խաղաում, հեսա մենք գնանք տենանք Սալահը կգա։ Եթե գա, ահա որ լավ կլինի անկեղծ։ Եթե չգա, շատ վատ կլինի։ Անկեղծ, որովհետև անկապ չենք ծախել, չէ՞։ Ու եթե Սալահին փորձենք տենց գին առաջարկենք, որ ինքը շուտ համաձայնվի, տենց շատ բարձր գին չէ, որ կկարողանանք նաև պզա առնել։ Պոիսկ, եկեք, էս Սալահը։ Օ, գինն էլ դաժե էժանացավ մի քիչ։ Դզեց։ 53 միլիոն եմ ես առաջարկում։ 58 միլիոն։ 65 միլիոն եմ առաջարկում, արի։ 69։ Ժողովուրդ, ես հենց մի ռիսկ եմ գնում ու առաջարկում եմ 80 միլիոն։ Շնորհավոր։ Սալահը գալիս է Ռեալ Սոսիեդադ։ Դուք պատկերացնում եք ինչ թիմ է Սալահն ու Դե Բրույնեն ինչ են անելու։ Կորիսունեն ոնց է բանա, բայց 300։ Լավ, 300։ 30։ Ուրախ եմ։ Ես իրան օրական կտամ 300, օրական, թե ամսական, մի խոսքով։ Սոլա։ Չեմ հավատում։ Ո՞վ է, մտեք, X-Bet ջան։ Ես ծախեցի Կուբոյին ու առա 94 Սալա։ Ո՞նց թե Սալա։ 80 միլիոնով։ Արա, այդքան փող տվել ես Սալահին առել ես։ Բա 94-ով։ Բա պզետ։ Պզը չեմ առել, հələ որ իրեն կխաղացնեմ, մինչև ու Սալահը եկել է։ Դե դիր թիմդ։ Ուղղակի Սալահ Դե Բրույնե ինչ են անելու իրանք։ Ռեյտինգը 7, հա։ Չջոմ։ Մի վայրկյան։ 83։ Հələ էլի։ Շատ ֆին։ Զաթո Սալահին համար ենք Օր որոշեմ։ 11-ը Զանիտ ա։ 14 կտամ։ 11-ը Զանիտ ա։ Սալահի իրական համարն ա 11-ը։ Ադինոց հետ։ Լավ, դե քեզ լավ։ Գնացիր։ Այո։ Ու էսա, էս մի խաղն էլ խաղանք ու պրծնեմ։ Աչա։ Մի վայրկյան, ժողովուրդ ջան։ Շարունակում ենք, ժողովուրդ ջան, X-Fed-ին ճանապարհում ենք։ Էս Ալավեսի դեմ, Ալավեսի դեմ նոր մեր խաղը հարանվեց։ Բայց դե եկեք ինչ արած, մի հատիկ էլ կխաղանք։ Ցտեսություն, ժողովուրդ ջան։ Մարդը գնաց։ Ուրեմն Սալահի առաջի խաղն է։ X-Fed կասես, էլա։ Եկեք պաուզա տամ ու առաջի խաղը կեսը հենց պրծնի, այդ ժամանակ միացնեմ, որովհետև Ալավեսի խաղը հարանվել է, այնի որ մենք իրա դեմ չենք խաղացել։ Իմ ժողովուրդ ջան, վերջացավ առաջի խաղակեսը 0-0 հաշվով։ Գնացինք երկրորդ խաղակես, ամեն չենք անի։ Որտեղ նորմալ խաղացող չունենք, հա։ Սալահի առաջի խաղն է սա, եկեք, օր, չէ, իրանք շատ են գրոհը, բայց են որ, չէ, ոյ, չէ, վсё, լավն է, ինչ խաղ դա շփոթ տեսակ դու գնար, մի վայրկյան էլի, բայց, ստե, չէ, ստե, ոչ մեկ տենց է չկա, ա, չէ, լավ։ Օքեյ, մուզը չի խաղամ այդտեղ։ Մի վայրկյան, օխ։ Ափսոս, բայց դե, էսի դե մեր վերջի խաղը կեղնի, արդեն լիքը ժամանակ նկարում ենք, ու հուսով եմ ձեզ այս վիդեոն դուր է գալիս։ Շատ հավես է ստացվում։ Սալա Դե Բրույնե արդեն մենք մեջ տնեմ։ Ահա որ շատ լավն է, ու մյուս սերիային էլ կաշխատենք լրիվ ուրիշ խաղացող բերենք։ Օքեյ, խաղը վերջացավ 0-0, օքեյ, անոնց է։ Մյուս սերիային տեսնենք ինչ խաղացող ենք բերում մեր թիմ, կամ ինչ խաղացող են առնում ընդհանրապես։ Տեսնենք ինչ է լինում։ Օքեյ, էսը լևելն էլ կհելնենք։ Օքեյ։ Այսենց։ Ահա։ Օպոլիսուն են ծախում։ Դե բասը չեն կառնի, այդքան փող չունենք։ Բայց որ ունենայի, այնպես կառնեի։ Ալիսոն Էդերսոն, այդպես նա շատ եմ սիրում, բայց Ալիսոն կառնեի, ռեյտինգը բարձր է։ 1 միլիոն։ 34 միլիոն։ Մի հատ օրը փոխենք։ Դե ժողովուրդ ջան, լավ։ Այսօրվա վիդեոն այսքանն էր, մենք Լա Լիգայում բարձրացանք 5-րդ տեղ, 7-րդ տեղ, Ռեալը 2-րդ տեղն է, Բարսելոնան 16, ահա որ ինչով, Ատլետիկոն 14։ Այսօրվա համար այսքանն էր, ցտեսություն։